Իմ շատ սիրելի բաժանորդներին, ասում եմ բարի լույս, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, նորից պատրաստում ենք համեղ հետաքրքիր կարկանդակներ, բավականին համեղ ու հետաքրքիր միջուկով։ Էջումս ունեմ կարկանդակների բազում տեսականին, բայց վստահ եմ, այս մեկը տարբերվելու է նախորդ կարկանդակներից, ուրեմն ինչա մեզ անհրաժեշտ։ Միջուկը կարող եք ընտրել ցանկացած, այս դեպքի համար ես ընտրել եմ հալվող պանիր և ուրեմն նրբերշիկ։ Անհրաժեշտ է նաև կարակ, ձու, մածուն, բուսայուղ և իհարկե աղ։ Դե ինչ ենք անելու, բնականաբար սկզբի համար ավելացնում եմ փոքրինչ աղ, մի կես թեյք թալ, մի քիչ ավել ես կասեի, որից հետո ինչ ենք անում։ Իր խմորը բավականին հետաքրքիր ու լավ խմոր է։ Մի 50 գրամի չափով կարակ, լավ սենյակային ջերմաստիճանի կարակ, որ ինքը լինի բավականին փափուկ, այսպես հալվող։ Ավելացնելու եմ բուսայուղի հետ միաժամանակ ու իրանց այսպես խառնում եմ, որ միասերվեն ու ստացվի այսպիսի զանգված։ Կարծես թե ստացվեց։ Ինչու եմ ավելացնում բուսայուղը, որպիսի խմորը թեթև լինի, կարաքի ծանրությունը չերևա։ Ավելացնում եմ մածուն, առանց սոդայի, առանց ոչ մի բանի։ Նորից եմ հարելու, այսպես, ես ավելացնում եմ մեկ ձու, ձվի սպիտակուցը, դեղնուցը մեզ պետք կգա միջուկի համար։ Սա էլ այսպես նորից եմ խառնում, ինքը բավականին արագի մեջ ստացվող խմորեղեն է, այնպես որ դուք էլ կարող եք թխել, պատրաստել և ուրախացնել ձեր բալիկները։ Հիմա ավելացնում եմ ալյուրը, փխրեցուցիչի հետ միաժամանակ, համարյա թե մի թեյք թաց, ոչ լիարժը, խառնում ենք։ Եվ անհրաժեշտ է, որպիսի ստանանք ձեռքերին չկպնող թեթև փափուկ էլաստիկ խմոր, շատ պինդը, ոչ ցանկալի է, ոչ էլ հաճելի։ Այսպես բնականաբար, երբ որ արդեն կսկսի խմորը խտանալ ու պնդանալ, տեղափոխում ենք աշխատանքային
սեղանի վրա։ Այս խմորը շատ հունց է, անհրաժեշտ չի, քանի որ ինքը արագի մեջ ստացվող խմորը։ Ստանալու ենք փափուկ, էլաստիկ, նուրբ խմոր, քանի որ գիտենք, չէ, եթե խմորը պատրաստում ենք փխրեցուցիչով, փխրեցուցիչը հետաքրքիր խրխուրություն է խմորին հաղորդում, ինչը որ կոնկրետ իմ համար շատ մեծ նշանակություն ունի, քանի որ այդ տեսակի խմորները մի տեսակ շատ-շատ եմ հավանում։ Վերջ, խմորս արդեն պատրաստ է, կթողեմ հանգստանա և կանցնեմ միջուկի նախապատրաստմանը, որպես միջուկ կարող եք ընտրել օրինակ բանջարեղեն, օրինակ կարող եք ընտրել մի միայն կանաչիու պանիրների տեսականի, բայց այդպես ավելի շատ ինքը խաչապուրու կնմանվի, իսկ ես ուզում եմ թխեմ հենց կարկանդակ ուղակի բաց տեսքով։ Հիմա թողեմ խմորը հանգստանա և պատրաստենք միջուկը։ Ուրեմն միջուկը նախապատրաստելու համար կարող եք օգտագործել երշիկ, կարող եք օգտագործել նրբերշիկ, ինչ ունեք ձեր ձեռքի տակ, ես այս անգամ որոշեցի օգտագործեմ նրբերշիկ, ինչ ենք անում, այսպես, սիրոն, կտրտում ենք, կարող եք քերիչով անցկացնել, բայց կտրտաս տարբերակը ես ավելի շատ եմ նախընտրում։ Եվ քելելու եմ հալվող պանիր, այս դեպքում սուլուբունի։ Իսկ որպես բանջարեղենային միջուկ կարող եք օգտագործել պղպեղների տեսականին, եփած ձվի հետ, եփած իհարկե կտրտած ձվի հետ միաժամանակ, ինքը էլի նորից շատ համեղ ու ավելի հագեցնող միջուկ է լինում, բայց վստահեցնում եմ ձեզ, հենց այս տարբերակը ես ավելի շատ եմ նախընտրում, քանի որ ավելի համեղու իդյալական ալինը։ Մտացում եմ բավականա չհերիքի էրիքեր եմ։ Հիմա ինչ ենք անում, անցնում ենք գործի, խմորը երկարացնում եմ այսպես, սեղանի մի քիչ ցանկալիա ալյուր մաղենք ու
Հմորը բաժանեմ այ այսպիսի մասեր է։ Չափն ընտրում եք դուք ինքներդ, նայած ինչ չափի որ կնախընտրեք։ Ու այսպես կլորավոր տեսք ենք տալիս, դնում միջուկ, նորից խմորին տալիս եմ կլորավուն տեսք, ամբողջը պատրաստ եմ, ամբողջը պատրաստելուց հետո վրան ձվի դեղնուցն եմ կսել, կավելացնեմ նաև քունջութի սերմեր, կդնեմ նախոր օգտակացված ջեռոց, իմ ջեռոցում թխելու եմ 180 աստիճանի տակ, թխեմ, վերջացնեմ, վերջնական տեսքով միանամ ձեզ։ Թխվելուց հետո ունեն այսպիսի տեսք կարկանդակները, տեսեք տակից, գլխից, իրանք լավ թխված, մի խոսքով։ Ինձ թվում է բաղադրատոմսը պարզ, մատչելի, բոլորիս հասանելի բաղադրատոմս, որ վստահ եմ դուր կգա նամանավանդ ձեր բալիկներին։ Իսկ այսօրվա համար նախատեսեցի այսքանը, լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք շատ շուտով։ Մամա, այն է տոտան, հուլացի ձերեն։